Բարև ձեզ, ցուկ դիտում եք 24-ի հարցազրույցը։ Անհետ կորած զինտարայողների ծնողներն ու հարազատները արդեն 2 օր է արկելափակել են Պաշտպանության նախարարության շենքի մուտքերը, մինչ այդ տեղեկություններ տարածվել, որ Ադրբեջանից ռազմագերիներ են վերադարձվել ու Հայաստան այնինչ դա տեղի չունեցավ։ Բացի դրանից ģերեվարված ģյումրեցիների հարազատները Շիրակի մարզում իջ պետական նշանակության եւ համայնքային ճանապարհներ են փակել, մասնավորապես փակեն ģյումրի Երևան, ģյումրի Վանաձոր, ģյումրի Բավրահ ճանապարհները ապակահացիները բողոքում են եւ նշում որ սա ապակահաագական պայքար է եւ նրանց ուզածը միայն իրենց զավակների վերադարձն է այս եւ այլ թեմաների վերաբերյալ տեղาวարում ծրուցակից աս ազգային ժողովի լուսավոր հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն է Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ընդհանուր ոպերներ առաջ տեղեկություն ստացվեց Արցախի խաղապահ ձորքերի հրամանատարի կողմից, որ պայմանավորվածություն չի եղել, որ գերիներ պիտի վերադարձվեն Հայաստան։ Ինչպես հասկանալ սա։ Գիտեք, մենք կարող ենք վերլուծել եղած տեղեկատվությունը, առայն որ կամ պայմանավորություն իրականում եղել է եւ չեն տվել ռազմագերիներին վերջին պահին, տարբերակ 1։ Եթե ալբերակ երկրորդ որ չի եղել բանարարացել՝ ուղակի Մուրադովի այցը իշխանության որոշ ժողովակներում շփոթմունք առաջացրել, որ երևի թե կարող առազմագերիներ են բերում եւ իրենք իրենց ԶԼՄ-ների միջոցով որ ով առաջինը լուր հայտնեինա կրեդիտ ստանա, այդ լուրը հայտնել են, առանց սпасելու ինքնաթիռը եկավ։ Ներսում ռազմագերիներ կան թե ոչ, եթե կան, ովքեր են այն ազգանունները, ոնց կարելի է նման նուրբ արծով փորձել PR-անել։ Եվ դրա վրա ինչ որ կրեդիտներ աշխատել եւ մեր ժողովրդին այս ցայտնոթի այս լարվածության մեջ 빠ел։ Սա շատ նուրբ հարց է։ Եվ հիմա աստեյական այս մինչեւ Մուրադի հետ հայտարարությունը եղած բոլոր իրենց հայտարարությունները, որ պետք է ռազմագերիներին տային չտվին, ինչ որ աշխարհակահաղական մելացություններն անում Թուրքիա, Ռուսաստան, Հայաստան Երանկյունու մեջ գտնվող հաթու Ադրբեջան հարցերվում բարձում եկեր Մուրադով, ասում է, բայց չի գնացել ռազմագերիներին վերելու։ Առավելովս ասում է, որ մեր իշխանությունները Թյուրիմացության մեջ բերելու, են, այսինքան նշանակման, այլ ասածից, որ այթե ինքը չէր գնացել ռազմագերիներին վերելու, մեր իշխանությունն է այս տեղեկատվությունը փորձել, ինչ որ կերպ ծառայեցնել իշխային և ևս մեկ անգամ կրկին հայտարարակ ելել։ Այլ բան այլն, գիտեք, երեք օր չի տևում ցանկացած հայտարարակություն։ Ես հետևում եմ ուշադիր։ Եթե ասեմ, որ մեդիայում ցանկացած նման ցնցող լուր 3 օր հետո որևէ մեկի չի դեկռում։ Արագ մարում, մարում ա, սենք, է։ Ասենք ապատանական խորհրդի կարտուարի հայտարարությունը 3 օր տևեց, հետո Լենանազանի հայտարարությունը 3 օր տևեց, երեքվա դեպքը 3 օր է տևում։ Բայց հիմա մենք ունենք իրավիճակ, որ պաշտպանության նախարարությունը, մեր երկրի ամենակարևոր գերատեսչությունը շրջափակված է զինվորների zincarayուների ծնողների կոմից եւ ճունենք նախարար չունենք գլխավոր շտաբի պետ, որը դուրս կգա ժողովրդի առաջ կկանգներ եւ պատասխանատվություն կկրեր կզրուցեր այս մարդկանց հետ։ Դե այ ժողովուրդ ջան, ամեն ինչանում ենք ռազմագերիներին べるենք։ Ինչու դուրս չեն գալիս այդ ձեր։ Չի ստացվում այս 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 պատճառներով։ Կամ կստացվի այսինչ ժամանակ, բայց մենք ամեն ինչանում ենք։ Մենք ձեր ծառան ենք։ Մենք ձեր ծառայողն ենք ձեր հարկերով վճարված աշխատավար տածողն ենք ձեր հարկերից ահրաննիկներով մանեկողն ենք ձեր հարկերով ջիպերով մանեկողներն ենք բայց մենք ձեր ծառան ենք եկել ենք ձեզ ասենք ապա տղամարդ չէք դու բայց ոնց էք պատկերացնում այդ կարևոր գերատեսչության ղեկավարը ով եք դու դուք ինչի համար եք պաշտպանության նախարար գլխավոր штабиպետ հասկանու եք հիմա այդ ասում են ինձ ասում են բայց առաջինը պետքա վարչապետի հիերարխան ուզել նոր իրանց Ձերեկ արվում նոեմբերի 10-ից վարչապետի իրաժարականն են գوزում։ Բոլորին է սա վերաբերում։ Չկա ամեջները մարտ, որը կարող է կանգնել մարտքանց։ Արջև եւ թեկուս թուկումուր ուտել, բայց կանգնել է թուկումուր ուտել, այո։ Բա ի՞նչ պետք է գա լինի, որ բա դուք եք պատասխանատու, բա ով ձեր փոխարեն թուկում։ Ինչ է փոխելու կամ ի՞նչ ենք ստանալու այս։ Ուղաթիրով փախնում են ՊՆ-ից, ասես ուղաթիրով էվակուացնում են մարտք։ Ես երկու տարբերակ ունեն։ Իրենք մտածում են որ իրենք ունեն երկու տարբերակ։ Կամ ուշ գիր առել, ծերել ժողորտին եւ բացել մուտքերը, կամ ուղաթիրով տարահանել աշխատողներին, չէ։ Բայց ես ասում եմ, բայց ես ասում եմ դուք ունեք երրորդ ճանապարհ։ Դուրս եկեք այդ մարդկանց առաջ կանգնեք, նստեք, զրուցեք, խոսեք, բացատրեք, գրեք այդ ցնողներին։ Նրանց դրության մեջ մտեք, մարդ թեղեք։ Հասկացեք, բացատրություն տվեք, պատասխանություն կրեք։ Այդպես փախե փախովիիք քան եք ապրելու։ Այստեղից ընդեղ է փախնում, ընդեղից, ընդեղից փախնում։ Իսկ պատգամսերքին իրանք երկու տարբերակ են քննարկել, կամ կամ ծրել, կամ իրանք ծրվում են եւ մարդիկ մնան, ասենք՝ կամ միամիտ էլ բն են շրջապակված մնա։ Այսինքն վերջին հաշվում եկ փաշինյանն է երկիրը դարձել, բան, գժանոց, բաց երկինքի տակ։ Այսինքն ո՞ս կարելի է, ասենք, ամեն ինչը այս ձևով տանել դեպի, ասենք, կործանում էլի։ Հաշկանակ ՊՆ-ի նկատմամբ հիմա մարդկանց ըստայությունը ինչք բանան նման ձեւով ավարտում ամեն զինվոր տվող ծնող ոնց անելու բանային կամ նախարին կամ գշպետին դու ով ես Բա者, բա, ե, որ մօր կան իմը баցարված է որ կարող էր պայմանավորվածություն լինել ինչ որ պայճառներով այդ պայմանավորվածությունը չեղարկվեց ինչի՞նչ հարցեր առաջանային 안դրանիկ քոճանը ասում էր ղեղել է պայմանավորվածություն խախտվել է սա իշխանավար հետքից մուրադովն է հայտարարություն դեմ մուրադովն էլ հերքեց 안դրանիկ քոճանի հայտարարությունը հետաբար մի շատ կարևոր բանկակ ինձ համար սկզբունքային իհանց համար չգիտեմ եթե մի բանը չգիտես հագիստ ասա չգիտեմ մի առաքեզանից դուս աշխարհական վերլուծություններ նայում եմ, եմ առավոտին չեն խոսում ասում որ Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան, չգիտեմ, իհարկե Մուրադով ասում է տենցման։ Չկա տենցման։ Հիմա ո՞վ է ստաց։ ասենք եթե չունեք ինֆորմացիա, ասեք չունեք ինֆորմացիա։ Եթե ձեր իշխանությունն է, եմ եսին որ պաշտպանության հազարավորի նախագահը ճունի ինֆորմացիա։ Ուրեմն ասեք չունենք ինֆորմացիա, մի խաբեք մարդկաց։ Մենք ամեն օր լսում ենք ստեր։ Ամեն օր հիմա բարձր չորմ ե ժողովթո հավատալու am Muradov-ին ոչ թե ասենք Անդրանիկ Քոչարին։ Դե հիմա ասենք էս բանը էս պատուհաս վիճակը ինչքան պետք է շառոնակվի։ Ասենք ինչքան ամեն օր մի նոր սուրտ լսենք։ Կամ ինչքան ամեն օր մի նոր շենք շրջափակեն այդ շենքից շենք, ուղաթիրներով մարտած տեղափոխեն։ Ասկանեք ամեն լուր, ամեն ցենց օր լուր 3 ու տեվումա 3 օր։ 3 օր հետո մարդիկ դուրս են գալիս նույն ամբարտավան դեմքով ու լոփ-լոփ ու մեծ-մեծ խոսում այեքից ինքնաթիռ են գողացել Boeing-ը։ Անցավ, մռացվեց, բան խոսացող չկա, հարցնող չկա, ի՞նչ եղավ Boeing-ը, ո՞նց մեր Boeing-ը գողացան։ Էտով ծախեց, ով մեջը փող աշխատեց, ով պատասխան տվեց։ Ոչ մի բան, անցան գնացինք, բայց վերջացավ։ Ասեվեր կոր ավ էլի, Boeing-եր չկա։ Boeing-ը կար հիմա էլ չկա, ի՞նչ կա դրա մեջ։ Հասկանեք ու՞ր ենք հասել։ Մենք հաստատուն քայլերով գնում ենք դեպի բան կորցանում։ Եթե ռեալ փոփոխություն տեղի ունեցավ։ Հիմա մարտիկ ինչին է սպասում։ Սպասում են սպասվող ընտրություններին, որ այդ ընտրությունով ինչ որ փոփոխություն լինի։ Եթե դա չեղավ, իմացեք, ça ավարդն է այս պետականության լինելը։ Որովհետև այս մարտի իրանք իրա ոչ մի բանի ընթոնակ չեն։ Իրանք ճկնաժամի ժամանակ փախնում են, ճկնաժամն ավարտվում է, դուրս են գալիս, սկսում են մեզմեզ խոսալ։ Այսա վերջին 3 տարվա մեր փորձը իրանց հետ շփումն է։ Կրկին վերադառնալով գերիներին վարչապետը երբ Մոսկվայում Ոտինի հետը հանդիպումն է բարձրացրած ղերիների հարցը, բայց արդյոք փաստորեն մենք ճուն ենք։ Այսինքն գերիների նոր խումբ չի վերադառնալու Հայաստան։ Մենք տեսնում ենք ճանապարհներ են փակվում խոսեցինք պաշտպանության նախարարությունն է, շրջափակված, արկելա փակված։ Լավ, ո՞նց ենք տեսնում այս հարցի լուծումը։ Ինչ պիտի արվի։ Գիտեք, 1000 մարդ։ Եվ արդյոք շահագրգրված է առաջադրանքը, որ այս հարցը լուծվի։ Տեսեք, բնականաբար ես ցտում եմ շահագրգրվածալ հարցը լուծվի։ Ա մեծ պոտենցիալ ունես որ անես։ Հիմա հնարավոր է մեկը բերի, ասենք 300 կիլոգրամանով, ասենք, բան է, էստեղ ծանրաձող դնի, հա, տանգա դնի էստեղ։ Ես շատ գրգռված եմ, որ բարձրացնեմ, բայց ես իմ ֆիզիկական ունակություններով կարող եմ դա անել։ Չեմ կարող անել։ Հիմա ես իշխանությունը ինքը ունակություն չունի նման խնդիրներ լուծելու։ Մենք ինչու չենք ուզում այս փաստը արձանագրել որպես ժողովուրդ, որ մենք մարդկանց վերել ենք իշխանության, ինչ որ միքում մարդկանց։ Ովքեր միակություն ճունեն նման իրավիճակներում կառավարել երկիրը, ճգնաժամը կառավարել, կառավարել խնդիրները, գտնել լուծումներ, առաջարկել լուծումներ, լուծել այդ խնդիրները, ճունեն չեն կարողանալու։ Հիմա, ասենք, ամենով կարող ենք հարցազրուց տալ, խոսալ, գորալ իրանց վրա քն, չեն կարող այդ մարդիկ։ Վերջիվիճի, ի՞նչ անեն, չեն կարողանում։ Ենթադրենք, այդ 300 կիլոգրամ ցանրաձողը մի մարդու մոտ դրած, որ կարող է լավագույնը բարձրացնել 50 կիլոգրամ։ Հիմա ասենք այն 250-ը ավել է, էլի ասենք իրա բերը ենք, աստում, եղ, հաս, չի։ Տրել ենք ասում ենք, չէ եղբայր, բարձրաց, չի կարողանալու։ Ինչ է կուզում Նիկոլ Փաշինյանից կամ իրա հետի մարտկանցից։ Չեն կարող այդ մարտի կապչունեն։ Պետություն կարավարում է կապչունեն։ Դե ինչու են գնում, որովհետեւ որ չեն կարողանում։ Դե բայց ո՞նց կարող ենք ընդթոնեն, ոչ մի մարտ նմանատիպ մարտկանցը։ Իրանք չեն կարող ընդունել իրան սխալները հեշտությամբ, բայց հիմա ռոբլեմն է ընդեղը ար Այle չի խան ընդունել չընդունելուց կախված ամեր պետություն ունենալը։ Մենք որպես ժողովուրդ, եթե ենք, ուղակի, կանատ կանատ առով, առայակ, ուզում ենք պետություն ունենանք, պետք է ուղակի գնանք այդ ճանապարով, այս մարդկանց ուղարկին իրենց տները։ Անվտանգ խաղա, առանց որևէ վրիժխնդրության։ Մենք հասկանում ենք, ինքնիշխանության կարևորությունը։ Դա Երևանուա։ Դա Երևանուա անդրությունների ժամանակ։ Ես ուրիշ ինդիկատոր, ստուգման բան չունեմ։ Չկա ուրիշ մեթոդ։ Մնացած բոլոր մեթոդները այ� նոեմբերի 10-ից սկսված փորձված են եւ չեն գործել։ Դարձ մնաց քայլերը ընտրությունները հիմա հարցը առաջանում ախր մենք որպես ժողովուրդ անընդհատ գիտեմ ինչ որ բաներ են գտնում ինչ որ մարդկանց առարկները արթարացնելու էլի հիմա ես նայում եմ ինչ կարելի է անել նախ արտաքին քաղաքական թևը պատերազմից հետո պետք է շատ ուժեղացնել ունենալ լավ նախարար լավ բանակցողներ ձեօրել միջազգային ուժերի կոալիցիա որպես զոհ իրավիճակի հայաստանը զոհ է իրավիճակի պարտված երկիր apparatus-ը զոհ է ինքը։ Եվ շատ մեծ solidarity-ն ունեն իր ձևավորել եւ simpatiya։ Նաեւ շահերից բխող միջազգային հարության մոտ։ Այդ կոնսոլիդացիան կբերեր նրան, որ Ադրբեջանի վրա կլիներ ճնշում, այսինքն որ Ադրբեջանի վրա ճնշում չկա։ Որ ի՞նչ պետք է առազմագերիներին վերադարձնի։ Ճնշում չկա, ինչո՞ւս է անում են։ Ինչո՞ւս անում են։ Ինչու է բայց փահում գերիներին։ 1000 ու մի պատճառ կա, օրինակ, օրինակ իրենք նախապայմաններ ունեն։ Մեգրի Միջանցքի Զանգեզուրի ճանապարհներն օգտագործելու ինչպես որ հայտարել են այլ նախապայմաններ կարող ունեն, որոնց մասին չի յիզել հարաբարական խոսել։ Այդ նախապայմանները կարող ուժում են դնել ասել, որ պետքա բան աններ։ Ես է Ստրասբուրգում կանգնեցի, ասեցի, որ դուք terroristական երկիր եք, որտեղ միայն terroristը կարող է պատանդ պահել մարդուն, մարդկային կյանքերը դնել կասկածի տակ, խաղադրույք անել դրա վրա եւ պայմաններ թելալ ամբողջ աշխարհի առաջ։ Բայց հիմա ասենք ինչ ես մենակ եմ։ Հիմա ին նման էլ ասենք լավ ինքո քել, տենց խոսա։ Բայց Պետական մակարդակում, արտաքին քաղաքական, գործադրի իշխանության մակարդակում այն ինչ որ ես ասում եմ, դա չի արվում։ ասենք հա լավ, որ ինձ դի իշխանության մակարդակում մենք արեցինք որ ոչ մեծ ազդեցություն ա ինչ ունենում, ինչու ազդեցություն ունենում ա։ Պետական մակարդակում ով պետք ա անի։ Այսինքն եթե որ դու ես ուժեղացրել բադերազինց հետո քո արտաքին քաղաքական բլոկը, դուք ինձ հարցում եք Բայց պետք է անեն որ լինի չէ։ Դա պետք է գոնե անեին, վեց ամիս անց էլա չեն արել։ Ես ուր մեր նախարին նայեմ վախենում եմ, ինքը Իրանից ինձ թվում է վախենում է, ասենք, ինչ մնաց, ինչ որ մեկին, ինչ որ բան ասի, ինչ որ միտեղ, ինչ որ բան պահանջի, ինչ որ տեղ, ինչ որ գործընկերություն, ինչ որ կոալիցիա, ինչ որ ալիանս ձևավորի հանուն էս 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 խնդիրների, ոչ թե endem, այլ հանուն վերջին հաշվով ռազմագերիների խնդիր կամ հումանիտար խնդիր։ Ամբողջ աշխարհը պատրաստ դա ցանկացած հումանիտար խնդրի մեջ քաղաքագիտտ աշխարի մասին է խոսքը։ Ինեդրումն ունենա։ Մենք չենք ասում, բան, Ամերիկա, ալի Թուրքիան բամբիտարա։ Ի՞նչ անելու։ Իրա ռազմավարական գործընկերն է, կամ ի՞նչ, Ֆրանսիա ալի այդտեղ մեզ բանար, միռաժներ դեր ռմբակոցի մեջ չշնամիներին։ Ընքուն <N> հումանիտար <scrihun> հարցը ասում ենք, պատերազմն ավարտվել է, ստորագրել են Գերակոմ փաստաթուղթ։ Այն մեջ համար ազգակորցան խայտարակ փաստաթուղթ տա, Պայմաններ կան, որոնք որ մենք Միակողմանի իրականացրել ենք։ Հիմա այս մյուս կողմը իր պայմանները չի իրականացնում։ Սիրելի Ֆրանսիա, սիրելի Ռուսաստան, սիրելի Միացյալ Նահանգներ, սիրելի Եվրոպական Միություն, սիրելի Իսլամական կազմակերպություններ, աշխարի տարբեր դիմել, բոլորին կոնսոլիդացնեն հումանիտար հարցը, հումանիտար։ Չենք ասում բանoverline։ Բար מאուրկյան, իշխանական աջակմամորներն ասում են, մենք աշխատում ենք այս ուղությամբ եւ անդիմադիրներն ովքեր անընդհատ խոսում են այս թեմայից, նրանք իսկապես խանգարում են։ Գիտե՞ գե՛ս ամեն ինչը դուր է գալիս, որ Ադրբեջանի հենց դուր է գալիս, որ մեզ մոտ կա այս լարված իրավիճակը եւ նա օպտագործում է գերիների հարցը որպես հաղթաթուք։ Ես ռազմագերիների հարցով ամենակից խոսացող ամենա մարդն եմ, որտեղ ես այս հարցով խոսում եմ միջազգային հարթակներում, քանի չեմ տեսնում ամեն օր դրա մասին հարցազրույցներ տալ։ Ինկար անոր երեքվա դեպք եղել է, հարցնում եք, ասում եմ։ Բայց դա, եթե ես ասեմ, այդ այդ փաստարկը որ ներկայացնեմ, դա կեղտոտություն է։ Նկատի ունեի, որ իրենք ասում եթե կարողանա աշխատել, որ այս աշխատեն, մի բան աշխատի։ Իրան կարողանում են ծախսել լավ աշխատավարձը։ Իրան քույրոշիվան չեն կարողանել։ Կան լավ հացուտ են օրինակ, նորմալ կան սնվեն։ Էդքա ուրիշ իրանք ինչ կարողան աշխատեն, որ աշխատեն։ Մի հատ մեկըդ հարց եկած, ասեք, մինչև падգամը որ դառնալու, ինչ է կարող աշխատել, որ հիմա էլ որպես падգամավոր Հայաստանի շահերը ներկայացնելով աշխատեք։ Դե հamar գիտեք կարող է ինչ որ ուժեր կան որ շահարկում են ռազմագերիների խնդիր։ Էնպես չի, որ այդ փաստարկը ընդհանրապես լեգիտիմ չէ, բայց փորձել այդ փաստարկով նայե մտահոգ մարդկանց ծերանը փակել։ Փորձեր այդ այդ փաստարկով իրենց անգործությունը արդարացնել, որ դուք սուս մնացեք մենք աշխատում ենք։ Դուք որտեղ եք աշխատում։ Դուք բառերեմ կա, կարակ կոֆե խմեք, բան, ասենք ալկոհոլային քիմիքներ խմեք, ի՞նչ կարակ դուք աշխատեք։ Այդ մարդկանց դեմքերին նայեք, առանձին-առանձին նայեք, իհարկե ի՞նչ կարան, իրանք աշխատեն։ Հասկանու՞մ եք հիմա բաներ կա, ասենք հялավ մենք որպես ժողովուրդ սխալ ենք թվի դրով սխալվել ենք, մենք մեր գլխին bæել ենք իշխանություն, որը ոչ մի գործուն պիտանի չի։ Պիտանի չի, ոչ մի բան, མ་պիտանի իշխանությունն է։ Հիմա մենք սխալվել ենք, եկեք էլ սխալը ուղենք, ինչ անենք։ Ամեն օր էս մատկած հարցնենք, ասենք ինչի՞ չեք աշխատում։ Դե չեն աշխատում, մի՛ չի աշխատում։ Պարմարյանն ասում էիք, որ Քոչարյանը եւ Փաշինյանը պիտի դուրս գան այս ընտրապայքարից, ինչու՞։ Երեքը չէ entrou paikalis դուրս գան, լավ կլիներ որ entrou paikalis դուրս գային, որովհետև Հայաստանի քաղքիների լուսման բանալին այդ երկու բևերներից դուրս է։ Այդ երկու բևերների միջև եղած կրիվը իար ոչինչ հասնելու տենչը մեզ որևէ լավտեղ չի տանել։ Դեまあ մենք ինչ ենք ասում, եկեք ասենք ժողովուրդ ջան, մենք այս ընտրությունները որպես լուսում չենք ^{*} վերել, որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվի կամ Ռոբերտ Քոչանը վերադառնա դառնա վարչապետ։ Անցյալան այլ ազգակորցան ներկա։ Պետքա գնանք առաջ։ Առաջ գնալու համար պետքա գից քաշել։ Գից չենք կարող քաշել, քանի դեռ Փաշինյաննա կամ Քոչարյաննա, որտեվ իրանք ի્યારից վրեժ պետքա դուզեն դեռ։ Եվ հաշտություն, համերաշխություն ես երգում չի լինելու։ Դարձ մարտքից առաջակ մեք, ժողովուրդ ջան, ոչ մի այլ ուժի մինտրեք, ձեզ զայները մի տարեք փոշիացրեք։ Այն ժամանակ, երբ որ ասում եմ երրորդ ճանապար, ուր էֆորիայի մեջ է այն մարտիկ։ Ուերցըտեղ չի հասնում։ Հիմա ավելի քան արդիական է այդ իմ ասածը։ Եթելք ու բևերների միջև կանտրություն ասենք Զայնը թվեր գլուսավոր Հայաստանն է, լուսավոր Հայաստանը, կ միավորի բոլոր կարող ուժերին, նույն Նիկոլ Փաշինյանի թիմը էլ կլինեն կարող ուժեր, նույն նախկին իշխանությունների թիմերում էլ կլինեն կարող ուժեր, եւ կան բոլորին ապակ հաղաղական ը պրոցեսով պետք է միավորել այդ երկին եւս վիճակից հանել։ Հետո ազգային նրանց զուգահեռ պայքարել եւ այդ միավորները ցեր օկտին հավաքել։ Զուգահեռ ապա պայքարը, բայց նայեք մեդիա դասավորությունները ում ձերքում են։ Քեսը իշխանության зерքում են մեդիա հոսքերի կառավարումը կեսն էլ նախկին իշխանության зерքում են իրենք այդ հոսքերով կառավարելով մեջ ժողովրդին ասում են ժողովուրդ ջան կամ Նիկոլնա կամ Ռոբերտ Քոչարյաննա որոշի կամ Սերսաքսյաննա որոշի ու Նիկոլ Փաշտանե մի անգամ ամբյոնից ասել ճիշտ է ուզում եմ ես քշեք թող Գագիկ Խաչատրյան ու Սերսաքսյանը գան այսինքն նա իր երազանքին է հիմա հասել նա միշտ ուզեցել է իր կռիվները մղի նախկին իշխանության հետ որպես նվեր եւ էլի հartifactId իրանց Եվ հիմա այդ նվերը ստացել է։ Հիմա դա ձեռնտու է, եւ նրանց եւ իրեն։ Նա ձեռնտու է, որ գործոն են դառնում։ Օրինակ գան խորթան մի հատ ֆրակցիա կունենան, ադեթես չունեն, հիմա էլ կունենան։ Եվ Նիկոլ Փաշտանյանը ձեռնտու, որովհետեւ նրանց շատ հեշտ կարող է հաղթել այդ ընդդիմությունները։ Դե մարդկանց անկամ այս պայմաններում։ Այս պայմաններում այո, այս, այս պայմաններում նա շատ հեշտությամբquasi ուժով ջան գալեր է գալիս, այնպես ուտեն։ Ինչ արդեն ասել է։ Իսկ մենք գերխեղտներ են։ Իսկ մենք ասում ենք, ցիերի գայլեր եւ գերխեղտներ։ Խնդրում ենք՝ իար այդ հավաքվենք եւ հերացենք։ Մենք կրակը չենք անցել ձեր ձեռքը, մենք ձեր գերին չենք։ եւ մեղք ենք որպես ժողովուրդ։ Թող եք ապրենք, թող եք գնանք առաջ është et kam menang tëgumës. Hajtan, bës ambrapëndhuvën kartikëna, naiv veluzakan kartikëra, vor iskapes 2 beveri michev ka himnakan paikhara. Ankam Moskva katarataj. Zamanak yek asmein vor ankam Kocharyan an ev Pashinyanan genatselay Moskvai ajaktutsion stanalu hamar. Phogov zevavarats kartikner en. Phog en tsasum marti, inchov veluzabaner vernutsum asmen eserkus en, verj voroshek. Phogere tsvatsas a sari, voroshek հփողով հարցումներ են սարքում, ասում են հեսա այս մեկը հասելած դե, մեկը գնացել է, այնտեղ։ Ոչ մի նշանбан չկա։ Ինչ է նշանակում։ Գիտեք, 0 մի տոկոսանով ուժնել կարող ա շանս ունի ինչ որ ու բան անել։ Հիմա երբ որ Փաշինյանը դուրս եկավ քայլելու, մենք մի դաշինքի մեջ ենք, չէ՞։ Ինչանի տոկոս ռեյտինգ ունի Փաշինյանը։ Դե abar ասել, որ այլ ընտրանք չկա, ոչ մի նարություն չկա, կամ ինքննա, կամ նրանք են, կողնորոշվեք ժողովուրդ, կործանվենք, վազեք, բրգեք նրանք ասում են, եկեք մեզ միացեք, քրգեք ես դավաճանից, այլ ասում է, եկեք մեզ միացեք, քրգեք գայլերից, գայլերը գալիս են ձեզ ուտեն։ Հիմա ամբողջ հազար շաբա լինելու է գայլերի դավաճանների մասին։ એમ մեխ չէ ժողոթը։ ես ընդրկությունը կերկնում եմ, մենք վերելենք։ Ընդրկությունը գաղափարական հիմքը ներկայացնել չեն լսի ձեզ։ Դա ի՞նչն է ասում։ Դա ի՞նչն է, հիմա ես ասենք դուրս գամ առողջապահական ռեֆորմից խոսամ, ով է լսել։ Դուրս գամ բանակի վերակազմնման իմ տեսլականը ներկ Եվ ովա դա անում որ չլսեն։ Մեդիաներն իրաց ձերքում է, չէ։ Հիմա ինքեն որոշում են, կես ցույց կտան, մեկին ցույց չեն տա։ Ամեն օր ցույց կտան, որ կա Նիկոլ ու կա Ռոբերտ Քոչարյան, որոշեք, ժողովուրդ։ Էսա։ Մենք էլ դրա մասին արդեն հիմա բարձրացայնում են, որ ժողովուրդ ջան, ձեզ հերթական անգամ տանում են մի ազգակորցան process-ի, մանիպուլացնում են։ Մի տարբերակով, մի 20 ուժը մցնում են process-ի մեջ, որ ձեր ձայները փոշիանա, իսկ փոշին փոշիանում է, գնում է գումարվում առաջին տեղը, երկրորդ տեղը, երրորդ տեղն անցած ուժերի վրա, անցած ընտրություն էին 17% զայնա փոշիացել։ Այդ թող 17%-ը մեզ ընտր էին, հիմա այս խորտանը ես ձև չէլ լինի։ Դե մարդիկ գնացել են առանց խորանալու, դեն չեն մտած, ես մեկը բարիերը չի աղտարում, այն մեկը չէ, բայց այս զայնը ուրա գնում։ Նիկոլին ճուզենալով կամ Քոչանին ճուզենալով, զայները կարող են տան այնտեղի ուժերին, որոնք վերջում էլի գնան գումարվեն Նիկոլին ու Քոչանին։ Իմաստը ո՞ն է։ Մենք բացառում ենք երկուսից որևէ մեկը, որևէ բան անի։ Որտեւ տեսնում ենք որ դա մեջ երկու Որևէ պարագայim անկամ ընտրությունից հետո։ Որևէ։ Հիմա կարծիքներ կան, որ որևէ ուժ չի կարողանալ ու 50+1 շեմը հաղթահարել եւ հնարավոր է կոալիցիաներ ձևավորեն ընտրությունից հետո։ Լուսավոր Հայաստանը որևէ դեպքում աշ չի կազմի առանձին դեպքում։ Եթե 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 վարչապետը բաննա, Փաշինյաննա, ոնց կառակոալիցիան։ Այնա հիմա կանեին ինչ։ Իսկ Քոչարյանը երկուսը։ Նույնը, եթե վարչապետը Քոչարյաննա, ոնց կառակ լիդերների լինելիությունը ոչ մի խնդիր չի լուծելու եւ խորաճկնաժամը շարունակվելու իմաստն այն է, որ այraz վերարտադրելու։ Դուք հamar ինչ են ասում, ասում են ժողովուրդ մի բերեք process այնտեղ, որ պետք է վերարտադրվեն կամ հները վերադառնան։ Էդ նույն ձևով։ Հասկանու՞մ եք, բերեք ձեր ձայները, կոնսոլիդացրեք կենտրոնում, որտեղ որ մենք ենք։ Որտեւ Նախորդ ընտրության դեպքում եմ այդ 17%-ը, իրանք տարի փոշիացել են եւ գումարվելա Փաշինյանի վրա։ Հիմա այլա գումարվելու։ Ինչի է իշխանությունը ոգևորում քրախոսوں, որի շրջապատի մարտիկ օրական ուսակցություն բացեն եւ ընտրություններին մասնակցեն։ Ինչու։ Գիտի չէ որ 5%-անոց բարիերը չնախ տարելու այդ մարտիկ։ Գիտի չէ որ չեն աճնել, բայց ինչի՞ ան որդ 10% - 2% - 3% - ավիջ 4% - հավաքեն, մնան բարիերը տակ, վերջում այդ զաները գնա Իրան գումարով, որտեղ ինքը որպես Նիկոլ Փաշյանը այդ զաները չի կարողանալու հավաքել։ Հիմա որպեսի այդ ազգակորցան, այսպես կոչված, պրոցեսը տեղի ունենա, մենք ասում ենք, ժողովուրդ ջան, ի՞նչս բան է դեզ ասում ենք, ինչա տեղի ինչ ունենում։ Սուտ բևերներ արստեղված, օդ որ երկու հատ beaver-ը ունի ընդրություն չունեք, դուք ունեք ընդրություն, եւ դրան գումարած այդ ընդրությունն էլ ճիշտ արեք, որովհետեւ անկոմերում կարողա փոշի ասնել, էլի գնա գումարվի երկու beaver-ի։ Դու որոշեք։ Հետո հունիսի 21-ին չի արտանան, ասեք, բայ, բայ էս էլի ոնց որ արտանա։ Այո, իհարկե, իսկ գնահատելով հայաստանի շանսերը, հնարավոր է դուք կարողանաք իշխանություն ձևավորել, թե ոչ, անգամ եթե դուք երրորդ ճանապարեքը չաշխատեք։ Բայց մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում էս Ես չեմ գուզում, որ իշխանությունը փոխվի այն իշխանությունը, որը հերացվելա։ Դրա համար ի՞նչ է պետք անել։ Պետք է զայները կոնսոլիդացնել, կկրկնում եմ, լուսավոր Հայաստանի վրա, որը ունի այդ նարավորությունը։ Մենք ոչ երեքի 탈անի մեջ ենք եղել, ոչ էլ Շուշին հանձնելու մեջ են ենք եղել։ Մենք քաղաքական իմաստով այն մեղքերը, ինչի ինչ ինչ մասին այսօր խոսվում է այսպես կոչված, չունենք ոչ մի մեղք։ Մեր դեմ հազարումի հակակարողությունն արվել, արվելա, արվելա, քաղաքականությունն ու մասին ինչ ասես անում։ Վերջին հաշով, մենք վերջին հաշվում մենք կարող ենք էլ լուսավոր մարդկանց կոնսոլիդացնենք երկինես վիճակից անենք հիմա պատկերացնենք 3-4 ուժ անցել քննարկվում ասենք այս միջն ասում է պետք նի անպայման Նիկոլը ունի ես միստեն ասում է պետք անպայման Քոչանը լինի մենք էլ ենք անցել էլի ուժեր կան մենք կարող ենք ասել Էդմոն Մարոկյանը կարող անպայման շլինել բայց եկեք 4-որդ մարտ գտնենք է 4-որդ մարտուն entrենք ու բոլորով հաշտություն բերենք կարող են կանել անպայմանա մեզանից 1 կլինի որքի գտնենք մարդում, այդ մարդուն, այդ մենեջերը գտնենք։ Երբ որ նոեմբերի 10-ին եղել էր ճտորագնությունը, ես իշխանությանն ասել եմ, Փաշինյանը պետք է հերանա ձեր մեջից մարդ ընտրեք։ Ընտրեք ձեր մեջից, անպայմանա չեն գնացած, անպայման ինձ ընտրեք։ Մենք փողոցին դիմությունն ասում են անպայման Վազգեն Մանուկյանին ընտրեք։ Մենք ասել ենք, այո, ես թե գնացու եմ, այո։ Բայց ձեր մեջից ընտրեք, այս երկիրը խաղացրեք, ձեր մեջից մի հատ լավ ղարավիժ մենեջեր գտեք, ընտրեք անհաշտություն ելող մարտա Փաշինյանը նա չի կարող հաշտություն ելել, համերաշխություն ելել, բացառված բանը։ Ինքը չի կարող անել, իսկ երբարն այդ մասին է։ Եթե աբար չի պետքան, հա որևէ ձևի վերartադրվի։ Իսկ ձեր ծայրային կառավարությունը դուք ունեք, օրինակ առանցքային պաշտոններում ունեք անձինք, ովքեր որ կարող են երկիրը դուրս բերել այս վիճակից։ Պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար։ Կան, շատ լավ մարտիկ կան։ Մենք խոսում ենք նրանց հետ դոնացանների հ հապարակենք ամենայն անկեղծությամբ որոշ դեպքերում համաձայնում են, որոշ դեպքերում ոչ։ Մտով այսօրվա քաղաքական իրողությունները չսևանալու համար։ Այո, խնդրող բան է։ Հիմա պատկացեք, ես հրաապարակում եմ մեր պաշտպանության նախարարի թեկնածուին։ Բարդա չէ, որ 67 կոմից այդ մարդուն սկսելու են քննադատել, դիրախավորել, հարցակվել այդ մարդու վրա, այնտեղ որը ունի վիճակում, որ ինքը դեռ ոչ մի բան չի հավաքնել։ Ուղղակի պրոֆեսիոնալն է, որը կարողա լավ ռեֆորմ անել, լավ բան անել։ Բայց այդ մարդուն դնենք ու դարի տակ, քննարկում են դե դ լավ մշակույթը դ լավ բանկը բերի մեր երկրին։ Մստացվի կանենք, չստացվի այդ մարդիկ կան այս վստահությունն մեն, են չեն, որ կան։ Մենք այն ժողովուրդը չենք որ ճունենանք լավ մարդիկ, ովքեր պատրաստ են առանց որևէ իրանց ամբիցիան առաջ մղելու, հա, ուղակի իր ծառայությունը մատուցան այս երկրին։ Հիմա մեր տեխնացում լիներ պաշտպանության նախարարը, դուրս կգա ժողովրդի առաջ կկանգներ։ Տեխնոս թุกում ուրելու դեր, բայց դուրս կգա ժողովրդի առաջ կանգներ։ Ոճի թե ուղղաթիրով բան կաներ, ասես էվակուացիան է PNA-ից։ Հայ մարդիկ են, ոնց մեր հարազատներն են, մեր եղբայրներն են, մեր քույրերն են, իրենց երեխեին կորցրել են։ Եվ իրենց պատասխանատվությունն է, PNA-ի պատասխանատվությունն է լ այ այդ երեխեին կորցրել են։ Բացառում եք, որ ինչ որ մեկի, ինչ որ կողմի ձեռնտո է որ հանրային դรามատրությունները շատ բորբոքվեն։ Հիմա վստահաբար դուք եք լսել, նաև անդրադարձել եք այս թեմային, որ փորձում են հանրային դรามատրությունները այս այս աստիճան թեժացնել, որովհետև Գուցե կան ինչ-որ բաներ, որը կարող է փոխանակվել գերիների հետ, տարածքներ։ Կարմիր շուկայի մասին են խոսում, Մեղրի, Միջանցկի մասին են խոսում։ Ես ուզում եմ բացառել, да, որ հնարավոր է, որ մարտիկ փոխանակվեն տարածքների հետ։ Կան շրջանակներ, որ նման քարոշություն իրականացնում են։ Մնականաբար դա փորձարվում նաև իշխանության վրա դնել այդ բերը։ Եթե ես ունենամ پاسատը, որի ու շահանցյունը նման քայլի ուզում գնա, ինձանից ուժեղ քնադատող չի լինի այս հարցով, բայց նա միուս կոմի ձե չեմ ուզենա, որ ու եթե չկա նման բան, ես որևէ ձևով իմ սկզբունքները խախտեմ եւ ի՞նչա հա, թե իշխանությանը քննադատեմ, հա, այդ թեման բերեմ առաջ ասեմ, «Ա, սրանք ուզում են ինչ-որ մի հող հանձնել, դամայս գրիների հարցը սրում են» հույթ أصեն դժոխություն ժամրուժ մեկ գերիներին հանձնել, եկեք մեղրին տանք որ գերիներին մեզ հանձնենք, չգիտեմ։ Քիչ առաջ լրագրողները նոմ բան էին ից հարցը։ Դե մամուլում տարբեր հրապարակումներ կան, քաղաքական տարբեր գործիչներ են թեման գեներալ։ Ինչ համար կարմիր գծեր կան։ Պետք կարմիր գծերից մեկը այն է, որ սրբություններ կար չի կարելի, այս սրբությունը տրորես, ի՞նչ է թե օպոնենտից սեվացնում ես։ Ունենք ուժեր, որոնք սրբություն չունեն։ Կարո՞ն այն ամեն ինչ անել։ Այդ ուժերի մեջ նաև գործող իշխանությունն է միջյես դրանց մեջ չկա։ Մենք դա չենք կարող անել։ Դե հավանաբար քանի դեռ ես փաստ չունեմ նման, ես բացառում եմ, որ նման բան կարողալ լինել։ Եթե հանկարծ փորձեն նման բան անել, բնականաբար չի կարող դա տեղի ունենալ, թե միջազգային կարգով ու սկզբունք կա, որ ահաբեկիչների հետ չեն բանակցում նման հարցեր։ Սա կրկնում եմ, հումանիտար հարց է, հումանիտար հարցը լուսումա հումանիտար ճանապարով։ Չկա բան, որ պետք է մարդ ու դիմաց փոխանակման համար տարա սակածած բան, որը մարտու դիմաց փոխանակման համար դու դալիս ես, դա հանցագործություն է։ Դե բայց այդ մարտքած առանց որևէ բանի պետք է տա։ Եվ առանց որևէ բանի էլ տալու են Բաղթեուշ։ Ուղակի կոմպետենտ զբաղողներ են պետք այդ գործով։ Կոմպետենտ հարգարժան մարդիկ, ովքեր հարգանք են վայելում թե ներսում, թե դրսում։ Այսա ճանապարհը, ուրիշ լուծում չկա։ Ան փոփենք զրույցի ցուցակների հետ կապված հստակեցումներ արել եք ձեր օրակարգը դրությունների գնալու հստակեցրել եք։ Մեր ծրագիրը պատրաստագրել է բան չկա, այնտեղ նախապատրաստական բաներ անում, բայց ցուցակ չեն կազմում, որովհետեւ քայներ varchar պետք է առራական չի տվել եւ չի ցկսվել խորտանը լուսայինը պրոցես, անիմաստ են համարում ցուցակ քննարկելը եւ ցուցակ կազմելը։ Շնորհակալ եմ զույցի համար։ Եսեր եմ շնորհակալ։ Զրույցից ես ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն է։